Բարև ձեզ, այս տեսադասին մենք կծանոթանանք փոփոխականների հետ, կփորձենք հասկանալ, թե ինչ է իրենից ներկայացնում փոփոխականը, ինչպես ստեղծել փոփոխական եւ ինչպես դա կիրառել Scratch միջավայրում։ Եկեք նախ հասկանանք, թե ինչ է իրենից ներկայացնում փոփոխականը։ Տեսնից շատերը հաստատ խաղում են տարբեր տեսակի խաղեր, որտեղ կան միավորներ ասվածը, այսինքն խաղում դուք անցնում եք որոշ աշխարհներ կամ հաղթահարում եք որոշ փորձություններ ու դրանց դիմաց ստանում եք միավորներ։ Եվ երբ խաղից դուրս եք գալիս, այնուհետև վերադառնում եք, որպեսզի շարունակեք ձեր խաղը, ձեր միավորները պահպանվում են։ Դա կատարվում է փոփոխականի շնորհիվ, այսինքն փոփոխականը իրենից ներկայացնում է այսպիսի փոքրիկ արկղ, որտեղ պահպանվում է որևէ տվյալ եւ այնուհետեւ դուք կարող եք վերցնել այդ տվյալը եւ օգտագործել կամ այն ջնջել եւ փոխարինել այլ տվյալով։ Պատկերացրեք, համակարգչի հիշողությունը բաղկացած է այսպիսի լիքը արկղերից եւ երբ մենք ստեղծում ենք փոփոխական, մենք զբաղեցնում ենք համակարգչի որևէ արկղ։ Այնտեղ պահպանում ենք մեր տվյալը եւ այդ արկղին տալիս ենք անուն, որպեսզի հետո մեզ հեշտ լինի գտնել այդ տվյալը։ Այսինքն ստացվում է փոփոխականը հիշողության փոքրիկ հատված է, որտեղ պահպանում են տվյալներ եւ այն ունի անվանում։ Այժմ անցնենք եւ ծանոթանանք փոփոխականների Scratch միջավայրում։ Scratch միջավայրում կա variables հատված, սա հենց նախատեսված է փոփոխականների հետ աշխատելու համար։ Եթե նկատում եք, այստեղ կա my variable անունով փոփոխական, այն արդեն ստեղծված է, իրենից ներկայացնում է փոփոխական եւ մենք կարող ենք նրա մեջ որևէ տվյալ պահել։ Մենք ինքներս էլ կարող ենք ստեղծել մեր փոփոխականները, դրա համար պետք է սեղմենք make a variable կոճակի վրա։ Սեղմելուց հետո բացվում է նման մի պատուհան, որտեղ նախ դաշտ կա, այս դաշտում մենք պետք է գրենք փոփոխականի անվանումը։ Օրինակ գրենք points եւ ներքևում կտեսնեք երկու կոճակները։ Առաջինը նշված է for all sprites, իսկ երկրորդը for this sprite only։ Սա ինչ է նշանակում։ Նշանակում է, որ մենք փոփոխականը երբ ստեղծում ենք, այդ փոփոխականը նախատեսված է բոլոր sprite-ների համար, թե միայն այս sprite-ի համար։ Եթե ընտրենք for this sprite only, սա նշանակում է, որ փոփոխականը միայն այս sprite-ում պետք է օգտագործվի, բայց մենք քանի որ միավորներ ենք պատրաստում, նշենք for all sprites տարբերակ, այսինքն ամբողջ Scratch միջավայրում։ Ստեղծելուց հետո տեսնում ենք, որ այն հայտնվեց այստեղ էկրանի ձախ կողմի վերևի հատվածում, ես կարող եմ փոխել այս փոփոխականի տեսքը։ Ընդամենը երկու անգամ սեղմելով նրա վրա, տեսեք փոխվեց նրա դիզայնը, եւ այս երկու անգամ սեղմում եմ ու այն ունի արդեն հետեւյալ տեսքը։ Այսպես մենք կարող ենք փոխել մեր փոփոխականի դիզայնը, թե այն ինչպես երևա էկրանի վրա։ Բացի դրանից, այստեղ կան մի քանի բլոկեր կապված փոփոխականների հետ, եկեք ծանոթանանք դրանց։ Առաջին բլոկը set my variable to 0։ Այստեղ տեսնում ենք, երբ my variable-ի վրա ստեղծում եմ, բերում է մեր մյուս ստեղծված փոփոխականը, points-ը, եւ ներքևում բերվում է երկու կոճակ, rename եւ delete։ Rename-ի օգնությամբ ես կարող եմ փոխել my variable-ի անունը, իսկ delete-ի օգնությամբ ջնջում եմ փոփոխականը։ Այժմ այն ջնջվեց։ Հիմա եւս մեկ անգամ վերցնեմ set բլոկը, այստեղ արդեն points փոփոխականն է, եւ եթե այստեղ լիներ նաեւ այլ փոփոխականներ, ես այս ցուցակից կընտրեի իմ ուզած փոփոխականի անունը։ Set բլոկը նշանակում է, որ այս points անունով փոփոխականի արժեքը գրիր 0։ Եթե այսինքն այնտեղ պահպանված լիներ ուրիշ արժեք, այդ արժեքը կջնջվեր եւ կպահպանվեր 0։ Եկեք փորձենք։ Գցենք դրոշակը, իսկ 0-ն փոխենք 5։ Հիմա սեղմեցինք դրոշակը, տեսեք, որ 0 թիվը ջնջվեց եւ նրա փոխարեն այստեղ points-ի կողքին գրված է 5։ Այսինքն այս փոփոխականի ներսում պահպանվեց 5 արժեքը։ Հիմա փոխենք 10, դրոշակը սեղմեցինք եւ այստեղ 10 թիվն է գրվում։ Եթե նկատեցիք, այստեղ դրոշակը սեղմելիս նրա թիվը միշտ 10 է գրվում։ Եթե նույնիսկ ես առանձնացնեմ set բլոկը դրոշակից, ապա միևնույն է points-ի մեջ գրված արժեքը չի ջնջվում։ Դրա համար մենք պետք է ինքներս այն զրոյացնենք, ուղղակի այստեղ set բլոկում նշում ենք 0։ Եվ այդպես ամեն անգամ, եթե մենք ուզում ենք մեր միավորի մեջ գրված արժեքը ջնջվի, ամեն անգամ նրան պետք է զրոյացնենք։ Սա set բլոկը, այժմ անցնենք հաջորդ բլոկին, որի անվանումն է change։ Change բլոկի օգնությամբ մենք կարողանում ենք մեր փոփոխականի մեջ արդեն պահպանված արժեքին գումարել 1 կամ ցանկացած այլ թիվ, օրինակ 5։ Եվ եթե սեղմենք դրոշակը, այստեղ մեր փոփոխականի մեջ պահված էր 6, նրան կգումարի 5 եւ տեսնում ենք, որ փոփոխականի արժեքը դարձավ 11։ Իսկ եթե ուզում ենք կատարել հակառակ գործողությունը, այսինքն ոչ թե գումարել, այլ հանել 5 միավոր, դրա համար այստեղ 5-ից առաջ գրում ենք մինուս նշանը, հանած նշանը։ Եվ եթե ես հանելուց հետո սեղմեմ դրոշակը, ապա տեսնում եք, որ իմ միավորը 11-ից դարձավ 6, այսինքն այն հանեց 5 միավոր։
Այս բլոկը նախատեսված է գումարելու եւ հանելու համար։ Անցնենք նաեւ մյուս երկու բլոկերին, այստեղ կա եւս երկու բլոկ, show եւ hide variable բլոկերը։ Օրինակ hide variable-ի օգնությամբ մենք կարող ենք անհետացնել էկրանի վրայից մեր միավորները, իսկ show variable-ի օգնությամբ դրանք կրկին ցուցադրել։ Այս երկու բլոկերը անհրաժեշտ են միայն դրա համար։ Այժմ եկեք փորձենք ավելացնել փոփոխականներ մեր նախորդ դասերին պատրաստած խաղերից որևէ մեկի մեջ։ Դրա համար սեղմենք աջ կողմի վերևում մեր անվանման վրա, այնուհետև սեղմենք մայիսթավ կոճակը եւ այստեղից ընտրենք որևէ խաղ, օրինակ պինգ-պոնգը։ Պինգ-պոնգի մեջ, քանի որ ունենք երկու խաղացող, դա նշանակում է, որ մենք պետք է ավելացնենք երկու փոփոխական յուրաքանչյուր խաղացողի համար, որպեսզի այդ փոփոխականների մեջ հաշվենք նրանց միավորները հարվածների ժամանակ։ Դրա համար մուտք գործենք փոփոխականներ բաժինը եւ ստեղծենք երկու փոփոխական։ Առաջինի անվանումը գրենք player 1, իսկ երկրորդի անվանումը գրենք player 2։ Եվ պետք է մեր գնդակի կոդի մեջ ավելացնենք երկու պայման, որ ստուգելով գնդակի դիրքը հասկանանք, արդյոք խաղացողներից որևէ մեկը կատարել է հարված, թե ոչ։ Կանաչ փայտիկի դեպքում, քանի որ նրա x կոորդինատը բացասական թիվ է, մեր գնդակի x կոորդինատը նույնպես նշանակում է մեր գնդակի x կոորդինատը, եթե անցնի կանաչ փայտիկից, նրա կոորդինատը ավելի փոքր կլինի, քան կանաչ փայտիկի կոորդինատը։ Եվ մենք մեր կոդում պայմանը հենց այդպես ենք գրելու, որ եթե գնդակի x կոորդինատը փոքր է կանաչ փայտիկի x կոորդինատից, ապա երկրորդ խաղացողը, այսինքն նարնջագույն փայտիկը կստանա միավոր։ Իսկ հակառակ դեպքում, արդեն եթե գնդակը անցավ նարնջագույն փայտիկից, այսինքն մեծ եղավ նրա կոորդինատը նարնջագույն փայտիկի կոորդինատից, ապա առաջին խաղացողը կստանա միավոր։ Այժմ փորձենք այդ ամեն ինչը գրել կոդի մեջ։ Մեզ հարկավոր է նախ if բլոկը, այնուհետև փոքրի նշանը, քանի որ սկզբից կստուգենք արդյոք գնդակը անցել է կանաչ փայտիկից, թե ոչ։ Այստեղ motion բաժնում կա x position բլոկ, այն տեղադրում ենք այստեղ փոքրի հատվածում, եւ sensing բաժնից մեզ արդեն ծանոթ ահա այս բլոկը, որտեղ մենք հասանելիություն ունենք բոլոր սպրայթներին։ Օրինակ այս դեպքում էս պետք է կանաչ փայտիկը, որի անունն է paddle, եւ նրա x կոորդինատը, x position of paddle։ Եվ դա դնում ենք արդեն փոքրի նշանի աջ կողմում։ Ես ստացվեց, եթե գնդակի x position-ը փոքր է paddle-ի, այսինքն կանաչ փայտիկի x position-ից, այդ դեպքում թող մեր երկրորդ խաղացողին տա 1 միավոր։ Այդ պատճառով տեղադրում ենք փոփոխականների բաժնից change my variable by 1, բայց այստեղ my variable-ը պետք է փոխենք player 2, player 2։ Եվ նույն գործողությունը կատարում ենք նաև հակառակ դեպքում, եթե արդեն գնդակի x position-ը մեծ է մեր նարնջագույն փայտիկի, այսինքն paddle 2-ի x կոորդինատից։ Այս դեպքում մեզ անհրաժեշտ է մեծի նշանը, x position-ը տեղադրում ենք ձախ մասում, իսկ արդեն այս բլոկը տեղադրում ենք աջ մասում։ Եվ այստեղ գրում ենք արդեն change player 1 by 1, որպեսզի player 1-ին տա 1 միավոր այդ պայմանի դեպքում։ Այժմ փորձարկենք տեսնենք արդյոք ճիշտ է աշխատում։ Մենք փայտիկները չենք շարժի, որպեսզի գնդակները կպնեն պատին եւ տեսնենք արդյոք խաղացողները ստանում են միավորներ, թե ոչ։ Ինչպես տեսնում եք, այո, ամեն անգամ ձախ կամ աջ պատին կպնելիս համապատասխանաբար առաջին եւ երկրորդ խաղացողները ստանում են միավորներ։ Բայց եթե նկատեցիք, խաղալուց հետո, երբ որ ես դադար տվեցի խաղը, եւ հիմա եթե ես նորից սեղմեմ դրոշակ, ապա միավորները չեն ջնջվում, նրանք պահպանվում են։ Դրա համար, որպեսզի նրանք չպահպանվեն եւ մենք կարողանանք 0-ից նորից սկսել այս նույն խաղը, այդ պատճառով մեզ անհրաժեշտ է փոփոխականների բաժնի set բլոկը։ Եվ այստեղ պետք է նշենք, որ թե player 1-ին, թե player 2-ի միավորները նա պետք է 0-յացնի եւ դրոշակը սեղմենք։ Այդ պատճառով այս երկու բլոկերը տեղադրում ենք դրոշակի ներքևում, որպեսզի ամեն անգամ խաղը նոր սկսելիս երկու խաղացողների միավորները 0-յանան։ Այժմ եթե փորձենք խաղալ, եւ սեղմենք դրոշակը, տեսեք նրանց միավորները 0-յացան եւ հաշվարկը սկսվեց 0-ից։ Ահա այսքանը այստեղ, դուք կարող եք նաեւ ավելացնել փոփոխականներ ձեր պատրաստած մյուս խաղերում, այդպես խաղերը ավելի հետաքրքիր են դառնում։ Իսկ այս տեսանյութում այսքանը, տեսություն։